Շնորհակալ եմ անչափ սիրելի, իմ թանկագին հայր էլի ու էլի, որ ուսուցանում ես ամեն ակնթարթ և փոխելով դարձնում հարթ ճամփաներն ու ուղիները բարդ։ Մարդկանց գործածած խոսքին անիմաստ խոսքդ ասում սաստ, դնում վերջակետ, երբ բավ է հավետ։ Որովհետև մեկը եթե անոթ է դարձել և նրան դու ես իրոք գործածել, պետք է երևա քո խոսքում, գործում, ուղղորդված լեցուն սիրովդ անհուն։ Այլ կերպ ուղղակի չի կարելի, չկա ուրիշ տարբերակ էլի, քո անունից, կամքից առավել ոչ ոք ու ոչինչ չի կարող լինել։ Իմ սուրբ ու բարի թանկագին ծնող, պարգևներդ սիրով շաղախող, կյանքս բերել բյուր լույսերի շող, իսկ սրտումս հույս ես վառել ու շատ զորեղ հավատ հաստատել։ Խոստումդ բարի, խոսքով անթերի, ինձ կյանք է տվել ու լույսով օրհնել։ Տեր, խնդրում եմ, իմ շրջապատում, իմ բակում, ապրելու վայրում խավարի թանձրը բոլորից ցրիր և թող լինեն լույսիդ ջահակիր, իմաստությամբ հավետ շարժվեն ու քեզ արժանի Տերս լինեն։ Քո օգնության խորհուրդով բարի, բոլորիս տներում հայր, հայր թագավորի։